Հովսեփյան, հունվարի 11-ի հանդիպումից հետո այլևս խոսում են կոմունիկացիաների ապաշրջափակման մասին, որ շուտով կարողանալու ենք Ադրբեջանի հետ առևտրատնտեսական հարաբերություններ զարգացնել։ Իշխանության կողմից անընդհատ մեսիջներ է գալիս, որ դրա շնորհիվ Հայաստանի տնտեսությունը զարգանալու է, կարողանալու ենք Նախիջևանով Ռուսաստան գնալ եւ այլն։ Բայց մյուս կողմից Ադրբեջանը ռազմական բյուջեն 2021 թվականի 20 միլիարդ դոլարով շատացնում է, նոր զինծառայողների է հրավիրում պայմանագրային ծառայության ու ռետորիկան ռազմական շարունակում է։ Ալիևը իր շուրթերով հայտարարում է, որ Երևանն ու Սևանը պատմական ճակերտավոր ադրբեջանական հողեր են։ Այս ֆոնին իրատեսական համարում եք, որ կոմունիկացիաների ապաշրջափակումից հետո Հայաստանը կարող է որևէ առևտրատնտեսական հարաբերություն ծավալել տվյալ երկրի հետ։ Գիտեք, Հայաստանը կարող է ինչ-որ ձևով տնտեսական առումով իր շահերից բխող հարաբերություններ սկսել, բայց կարողանալը դա բավականին քիչ է, որքանով է դա Հայաստանին պետք, եթե անվտանգության երաշխիքը գոյություն չունի։ Եվ անվտանգության երաշխիքը որքան էլ մենք հիմա տեսնենք օրինակ Ռուսաստանի ներկայացվածությամբ, դա ամենափոքրն է եւ փաստացի մենք ինքներս տեսանք, որ մեր անվտանգության երաշխիքը բառացիորեն եւ բացառապես կարող ենք լինել միայն մենք, իսկ մենք ինչպես նախկինում, այնպես էլ հիմա շարունակում ենք դեռ մատերի արանքով նայել այդ հարցին։ Այս պահին Թուրքիան եւ Ադրբեջանը միասին Կարսի տարածքում զորավարժություններ են անում, իսկ մենք խոսում ենք կոմունիկացիաներ բացելու մասին։ Այս պահին իրենք պատրաստվում են, իսկ մենք խոսում ենք, իսկ ինչու պիտի մեր 18 տարեկան տղան զինվոր դառնա կամ պատերազմի։ Սա լրջության գագաթնակետն է, եւ ես կարծում եմ, որ որևէ մեկը իրավունք չունի այս երկրի հետ վարվելու այսքան անփույթ, որևէ մեկը իրավունք չունի ստիպելու ինձ ապրելու ադրբեջանցու կողքին, որևէ մեկը իրավունք չունի ինձ կրելու այն սպառնալիքները, որոնք որ այսօր կա։ Եվ սա ոչ թե խոսում եմ իմ մասին, այլ հայ մարդու մասին։ Եվ դա խնդիր է։ Երբևէ ադրբեջանցու կողքին չի կարող անվտանգ լինել հայը։ Սա նոր տարբերակ է իրենց պանթուրքիզմի ծրագրի շարունակականության։ Իրենք լցվելու են մեր տարածաշրջան, եթե մենք չկանխենք սա եւ հետագայում իրականացնեն այն, ինչը արեցին։ Չմոռանանք 15 թվականը, ինչը տեղի ունեցավ եւ դա ունենալով մեր աչքին այսքան անփույթ ձևով վարվել, ես ուղղակի զարմացած եմ։ Մենք հիմա խոսում ենք տնտեսության զարգացման մասին եւ այլն եւ այլն։ Սա կեղծ օրակարգ է։ Չի կարող դա լինել։ Եթե քո երկիրը բառացիորեն դառնում է իրենց համար արդեն անընդհատ մուտք ելք շարժերի եւ մի շարք հեռահար նպատակների կիզակետ, ապա սա ավելի քան ռիսկային է դարձնում, որը նախ տնտեսության զարգացման առումով եւ մեզ դարձնելու է վասալի վասալ, այսպես ասած, հա, եւ փաստացիորեն մենք իրավունք չենք ունենա եւ հնարավորություն չենք ունենա հետագայում այնպես զարգանանք, որ գոնե կարողանանք եղածի անվտանգությունը պահենք։ Ես ոչ թե խոսում եմ նորի մասին, այսօրվա մտածողությունը, որը որ տարածվում է արդեն հանրապետությունում եւ հայ ժողովրդի մտածողության մեջ, եթե շարունակեն այսպես, մենք կմոռանանք նորի մասին, հա։ Իսկ եթե մենք գոնե պահպանենք եղածը, դա էլ լավ կլինի, որ մեր հաջորդ սերունդը այլևս զերծ կլինի նման էժանագին մտածողություններից եւ կլուծի մի շարք հարցեր։ Գոնե մենք պիտի կարողանանք պահպանենք այս, սակայն որքան տեսնում եմ այն հռետորաբանությունից, որը սկսում է տարածվել, հասկանում եմ, որ մարդիկ ցանկություն ունեն ապրելու ադրբեջանցիների եւ թուրքերի կողքին, ցանկություն ունեն իրենց հետ հարևանություն անելու, ցանկություն ունեն իրենց հետ սուրճ կամ թեյ խմելու, բայց հաշվի չեն առնում, որքանով մենք ցանկություն ունենք նման առավոտներ ունենալու։ Իսկ ադրբեջանցին կամ թուրքը այդ նույն ցանկությունն ունի, հաշվի առնելով այն հայտարարությունները, որ իրենք են անում, չէ՞ որ օրեր առաջ Ադրբեջանում մի դրոշմանիշ հրատարակվեց, որտեղ ադրբեջանցի զինվորը ներկայացվում էր վիրուսի դեմ վիրուսը Արցախից մաքրող, հա, բժշկի կերպարանքով, այսինքն հայերին համեմատել էին կորոնավիրուսի հետ։ Ես ուզում եմ հասկանալ, արդյոք իշխանության ներկայացուցիչները գիտակցում են, թե Ադրբեջանում ինչպիսի քաղաքական ու հասարակական դրամատրություններ կան, թե կա պայմանավորվածություն
փոփոխությունների ենթադրելով ինչ որ մի այլ փաթեթ, որի մասին պարզապես հասարակությունը Ես տեղեկություն չունեմ, թե ինչ պայմանավորվածություններ կան առհասարակ, բայց ես հասկանում եմ, որ այդ նմանատիպ վարքագծերը, խոսակցությունները ամենաբարձր, այսպես ասած, ամբիոնը կրող անձանց կողմից տանելու են նրան, որ մի օր ադրբեջանցիների հետ ոչ թե իրենք սուրճ խմեն, այլ ադրբեջանցիները հայ ժողովրդի արյունը խմի։ Եվ եթե սա է մեր հռետորաբանությունը ու մեր պատրաստ չեն, որ 18 տարեկան զինվորը պետք է շարունակի լինել զինվոր եւ ոչ թե դարձնեն, այդ մարդուն առանց ոգեղենության ուղակի ծնված եւ ուղակի գոյություն պահող ինչ որ մի ազգ, ուրեմն ես չգիտեմ ինչ գնահատական տամ, անկեղծ ասած այնքան եմ վրդովված տեսնելով որոշակի, այսպես ասած, օրակարգեր, որոնք մտնում են արդեն լրատվական դաշտ, արդեն հասարակության մտածողության մեջ, որ հասկանում եմ, որ մենք շատ մեծ ռիսկի մեջ ենք, շատ լուրջ ռիսկի մեջ։ Տիկին Հովսեփյան, Մոսկվայում կայացած ուրեմն հանդիպումից հետո Նիկոլ Փաշինյանի, Ալիևի եւ Պուտինի համացանցում կադրեր տարածվեցին, թե ինչպես է հանդիպումից հետո պարոն Փաշինյանը ճաշում Ալիևի հետ եւ հասարակական մեծ քննարկումներ, առաջ եկան, որքանով էր էթիկապես ճիշտ ճաշել մի երկրի ղեկավարի հետ, ում հրամանով ռազմագերիները հռչակվել են տերորիստներ եւ նրանց ենթարկում են տարատեսակ ոչ մարդկային խոշտանգումների, ինչպես կգնահատեիք այդ քայլը, միգուցե ինքը կարող էր ուղղակի դուրս գալ, այսինքն հաշվի առնելով այս նուրբ հանգամանքները, որքանով ճիշտ էր։ Եթե էթիկապես գնահատենք, դա ճիշտ էր, եթե բարոյապես գնահատենք, դա ճիշտ չէր։ Այսինքն մենք պետք է նայենք, թե որ տեսանկյունից նայենք։ Իրականում, եթե ներկայացված է եռակողմ հանդիպման, ապա օրակարգը ինչ որ տեղով կարգավորում է այն երկիրը, որը որ հրավիրել է։ Եվ այդ տարբերակով նույն կերպ եւ կարող էր պատճառաբանել որևէ կերպ ես ձեր հետ քննարկելու ոչ մի բան չունեմ եւ չեմ նստի ձեր հետ սեղանի շուրջ։ Այսինքն այս պարագայում Ռուսաստանի Դաշնությունն է, կանոնակարգողը եւ առաջարկողը եւ ինչու՞ չէ նաեւ կազմակերպողը եւ հենց այդ երկրի, այսպես ասած, պաշտոնյայի կազմակերպման նկատմամբ վերաբերմունքն է, եթե ինքը դուրս գա, այստեղ ոչ թե խնդիրը Ալիևի հետ սեղան նստելն է, այլ Ռուսաստանի կազմակերպած ճաշին մասնակցելու հարցն է։ Մենք պետք է առավել այս հարցին դիվանագիտորեն մոտենանք եւ միայն ծայրահեղական մոտեցում չունենանք։ Այո, բարոյապես շատ սխալ է, բայց բարոյականությունը պետք է մի պա այս առումով թողնենք կողքի, որովհետեւ կա մեկ այլ կողմ, երրորդ կողմը, որ այնուամենայնիվ համակարգող կողմն է համարվում եւ ինքն է կարծես թե օրակարգը թելադրում եւ առաջարկում։ Եվ այս օրակարգի շրջանակում է, որ տեղի ունեցել ճաշը, որին անգամ ես զարմանում եմ, որ մարդիկ ժամանակ են տրամադրում եւ քննարկում, որովհետեւ շատ կարեւոր ռիսկային օրակարգ է այլևս սահմանված։ Եվ մենք պետք է գիտակցենք, որ եթե կրկնվեց նմանատիպ հռետորաբանություններ, հարմարվելու Թուրքի հետ սեղան նստելու եւ ճաշ ուտելու ամեն առավոտ, ապա մեր երկիրը չէ, մեր ազգն է կործանվելու։ Շատ բարի։ Տիկին Հովսեփյան, երեկ Միքայել Մինասյանը իր ռեքվիեմի հերթական թողարկումում ցույց տվեց մի ձեռագիր գրված ուրեմն տեքստ, որտեղ նշված էր, որ Արարատ Միրզոյանը որդեգրում է Օմեգա կանոնը եւ պարտավորվում է իր իմացած տեղեկությունները փոխանցել եւ ծառայեցնել Հայաստանի ազգային անվտանգության ծառայությանը։ Եվ պարոն Մինասյանը հայտարարեց, որ Միրզոյանին հավաքագրել էին որպես Թուրքիային տեղեկություններ փոխանցող գործակալի։ Ինչ եք կարծում, այս հայտարարությունը ինչ ընթացք պետք է ստանա ու ընդհանուր ձեր կարծիքը այդ հայտարարության վերաբերյալ ինչու հենց հիմա է արվում այդ հայտարարությունը։ Անկեղծ ասած, ես ներողություն եմ խնդրում, բայց շատ անլուրջ եմ վերաբերվում հայտարարողին, ոչ թե նրա համար, որ ինձ համար էական չի հայտարարված նյութի բովանդակությունը, այլ թե ով է հայտարարողը, այս է խնդիրը։ Եվ եթե ունի այդ փաստաթուղթը, ապա ինչու չկար այն 2018-ին, չէ՞ որ այդ ազգային անվտանգությունը իրենց ձեռքում էր եւ այդ փաստաթուղթը վստահ են, որ իր ձեռքում ավելի վաղ կար
եւ այդ տեղեկությունները իրենց ձեռքում ավելի վաղ կային։ Սրանից կարելի է ենթադրել, որ միգուցե իրենց ձեռնտու էր, որ ոչ մի բան չհայտարարեին։ Իսկ այս պարագայում ես գտնում եմ, որ իրավապահ մարմինները պետք է առավելագույն ուշադիր լինեն եւ ինչպես որ պարոն Միրզոյանը հերքել է կամ հաստատեն դա, կամ ինչպես որ պարոն Մինասյանը հաստատում է, ապա այդ դա հերքեն կամ հաստատեն եւ համապատասխան քայլեր ձեռնարկեն։ Այստեղ մենք գնահատող կամ կարդացող կամ ինչ որ լսող կողմ ենք, իսկ իրավապահ մարմինները գործող կողմը պետք է լինի։ Եվ եթե սա կեղծ տեղեկություն է, ապա ուղղակիորեն պետք է վերջ տրվի նմանատիպ ազգակործան կեղծ ինֆորմացիաները անդադ դաշտ նետելու, որովհետև փաստացի այսօր մարդիկ ընկած գերիների խնդիրներով, դիակների խնդիրներով, անհայտ կորածների ծնողները չգիտեն որտեղ գնան, ինչպես որ պատին իրենց տան, որ իրենց երեխու դիակը հասնի եւ գերեզման ունենան, կամ հասկանան վերջապես իրենց երեխան գերի է, թե ինչ կարգավիճակում է, ու մենք ինչ որ օրակարգեր ենք բերում, որոնք ոչ հասկանում ես դա իրական է, ոչ հասկանում ես իրական չի, ուրեմն եթե ունի շոու դարձնելու փոխարեն կարող էր ուղղակիորեն ուղարկել ազգային անվտանգություն եւ պահանջեր զբաղվել եւ ոչ թե հասարակությանը լարել մեկը մյուսի դեմ։ Մենք չգիտակցեցինք, որ մենք այս ազգը տանում ենք վերջնական կործանման, մեր կեղծ օրակարգերով, էժան պոպուլիստական հայտարարություններով Եվ անկեղծ չեմ հասկանում, թե որն է իրենց ուզածը, որ ամբողջ համացանց այդ թեման քննարկի, երբ որ միգուցե մի դրական բան նետեք համացանց, եթե այդքան խոսում եք ազգայինից, ազգայնականից, մի հատ սիրուն երաժշտություն դրեք, թող մարդու ոգին բարձրանա, ոչ թե օրական ինչ որ ռեկվիեմներ են ամբողջությամբ, էլի։ Անդրադառնանք գերիների թեմային։ Հունվարի 11-ից ընդառաջ Փաշինյանը հայտարարեց, որ իր ուրեմն միջոցով նաև մեսեջներ տարածվեցին, որ հայկական կողմը կոմունիկացիաների բացման դիմաց դնելու է հայ գերիներին վերադարձնելու հարցը, սակայն հենց հանդիպումից անմիջապես հետո Փաշինյանի հայտարարությունը, որ ցավոք սրտի գերիների հարցով ոչ մի համաձայնության չեկանք, բայց մի բան լավ է, որ կոմունիկացիաները կբացվեն, այ հիմա մենք շանս ունենք այլևս դրանից հետո գերիների վերադարձի մասին մտածելու կամ ակնկալելու։ Մենք իրավունք չունենք չմտածելու եւ չակնկալել եւ չգործելու։ Շանս ունենալ չունենալուց զատ մենք իրավունք չունենք չանելու, որովհետև փաստացի մենք բավականաչափ գերիներ ունենք այնտեղ եւ ինչ ուզում է լինի, ցանկացած գնով լինի, հա, իհարկե ես չեմ հասկանում այն տարբերակները, որոնք որ ընտրվում են, օրենքի, այսպես ասած, հայտարարության կարևորագույն կետը դա է, եւ այդ հայտարարության կարևոր կետը պետք է որպես հայտարարություն ստորագրող անձ պահանջի, որպեսզի հստակ կիրառվի եւ տարբերակներ պետք է գտնել միջազգային կառույցներին կլինի, ռուսական կողմը պարտավորված կլինի, որ 8-րդ կետը կատարեն եւ ոչ թե անընդհատ մեզ առաջարկեն մի նոր օրակարգ, այսա կանեք հետո նոր այդ հարցը, այսա կանեք հետո նոր այդ հարցը, այլ մենք պետք է ասենք, երբ որ գերիներին բաց թողնեք, նոր կքննարկենք այդ հարցը։ Իհարկե 11-ին ինչ գնալը պարոն Փաշինյանի հայտարարության դրամաբանությունը հենց դա էր, որ գերիների հարցի լուծումից հետո նոր կքննարկվի, բայց հետո արդեն էությունը այլ բան էր։ Հիմա ես անկեղծ ասած հետագայում արդեն ինչպես գիտեք խմբակցությունից դուրս գալով էլ հանդիպում չեմ կարողացել ունենալ իր հետ եւ տեղեկություն չունեմ, թե ինչու է առաջնահերթ այսպես 8-րդ կետը, որը պետք է իրականացվեր առաջնահերթությունը չի տրվել, այլ տրվել է 9-րդ կետին եւ երկրորդ հայտով այսպես ասած նոր 8-րդ կետին անդրադարձ է եղել։ Որոշ քաղաքական ուժեր գերիների հարցով իշխանության մասնավորապես Նիկոլ Փաշինյանի վարքագիծը որակում են որպես ճնշման միջոց գերիների ծնողների վրա, մասնավորապես իշխանությունը պահելու համար, հա, այդ զգայուն թելի վրա խաղալու միջոց։ Այ դուք այդ կարծիքը կիսում եք։ Ես անկեղծ ասած չեմ կիսում, որովհետև գերիների շատ ծնողների հետ բարբերաբար հանդիպումներ ունեմ, անդադ խոսում եմ իրենց հետ եւ այլն, ես այդ կարծիքը չեմ կիսում եւ չեմ կարող նման բան հաստատել։ Ես կարծում եմ, որ այդ մարդիկ շատ լուր ու իրենց դժվարության մեջ համբերատար սպասում են իրենց որդիների վերադարձին եւ այս քաղաքական խաղերի մեջ փառք Աստծո չեն ներգրավում, թե այն կողմից, այլ սպասում են իրենց երեխաները գերի են ընկե վերադառնան իրենց տունը պահեն, իրենց երեխաներին տեր կանգնեն եւ այլն, հա, կամ կյանքը դասավորեն իրենց։ Այսինքն
այդ վտանգի զգացողությունը ծնողի համար այդ ամենօրյա տեսնելով տեսանյութերը, թե ինչպես են վարում գերիների հետ եւ այլն, այնքան հարցեր կան, որ իրենք ժամանակ չունեն նայելու, թե ով ինչ ասեց։ Իսկ իշխանությունը մաքսիմումը ներդնում է գերիների վերադարձի հարցով։ Այն ինչը որ ես եմ տեսել, կհամարեմ, որ բավարար ներդրվում է, բայց վերջերս գիտեք ունեցանք քննարկում նաև ազգային ժողովում հասկանալու համար, թե էլ ինչ է պետք անել, նաև ազգային ժողովը որպես այդպիսին առավելագույն գործունեություն ծավալի, տեղյակ եք նաև, որ այս հարցով ես ինքս դեռևս չկամ հանձնաժողովի մեջ, բայց ինքս աշխատում եմ այս ուղղությամբ եւ բավականին, այսպես ասած, քայլեր եմ ձեռնարկում, քննարկել ենք մի շարք կառույցների գերատեսչությունների հետ, հասկանալու մեր հաջորդող քայլերը։ Իհարկե, ես չեմ կարող այդ մասին բարձրաձայնել, բայց արվում է եւ սա ոչ միայն իշխանության պարտավորությունն է, այլ ցանկացած քաղաքական ուժի, ցանկացած մարդու, ով ի վիճակի է ինչ-որ բան անելու։ Այսօր շատ իրավապաշտպաններ ավելի շատ բան են անում, քան թեկուզ եւ հենց պատասխանատու մարմինները։ Եվ ինչ ասենք, չանեն արդյոք իրենք, թե կարող են եւ անում են եւ շնորհակալ պետք է լինենք իրենց։ Այսինքն մենք պետք է հարցին որպես ազգային խնդիր մոտենանք նաեւ։